Պարոն Մանկյան, ճիշտն ասած, ուզում էի այն դետալների շարքում, որ ձեր համար կարևոր չեն, դե ՊՈԱԿ-ը ինչա, բայց այս վերջի դետալն էլ պարոն Գալջյանի հետ կապված, բայց տեսեք, ներողություն խնդրեցիք, դա չեմ բարձրաձայնում։ Չէ, չեմ ասում նեղվեցիք։ Իմ ու ձեր տարբերությունը այն է, որ ես կանոնակարգը գիտեմ, տեղից չեմ գոռում, դուք չէ։ Հիմա, պարոն Մանկյան, տեսեք, ասում եք, այդպես ՊՈԱԿ-ը ինչ է, դուք հասկանում եք, ես ինչ որ պահից սկսած ուղղակի դադարել եմ ձեր հաշվարկներին անդրադառնալ, ոչ թե նրանից, որ դրանք խիստ հիմնավոր են, այլ որովհետև հասկացել եմ, որ դա անիմաստ է, որովհետև դուք բացարձակապես հետաքրքրված չեք հասկանաք, դուք ճիշտ եք ասում, թե սխալ եք ասում։ Դուք ուղղակի ինչ որ թվեր եք տեղ-տեղ հորինում, որը ձեզ բանը, հա, հա, տեսեք, տեսեք, ես շատ ձեր կոռեկտ ելույթի եմ ոչ ասում։ մեկ չի խանգարել։ Չէ, ես շատ կոռեկտ եմ արտահայտվում, հորինելը ոչ ցենզուրային բան է, ոչ եւ այլն։ Դուք այնպես բաներ եք ձեզ թույլ տալիս դրանից տասնապատիկ ավել, որ մենք սկսենք վիրավորվել, այս նիստը երևի անընդհատ կընդհատվի, նենց որ մի ընդհատեք ինձ։ Ու մի բան էլ ձեզ ասեմ, այդ անընդհատ դետալները երբեմն կարևոր են, հա, ՊՈԱԿ ＰԲ-ն չեմ ասում, բայց անգամ այն, որ դուք ասում եք, ես դահլիճ, ես փողկապով էի գալիս, որտեղ ձեզ հարգում էի, դուք ինչա չեք հասկացել, որ այս դահլիճում հարգանքը բացի նրանից, որ իրար նկատմամբ պետք է լինի, այլ հեռարձակվում է այս եթերը եւ մեր ժողովրդի նկատմամբ պետք է լինի, հենց որ ձեր ֆորմալ այս միջոցառմանը ոչ փողկապով գալը անարգանք չի մեր նկատմամբ, անարգանք է ժողովրդի նկատմամբ։ Եթե օքեյ եք դրա հետ, ինչ ասեմ, չնայած պետքա որ օքեյ լինեք։